Անգևորյան, շնորհակալություն համապարփակ զեկույցի համար։ Հիմա գործընկերներ կան հերթագրված հարցերի համար, խոս տրամադրենք, այնուհետև ես նույնպես հարց ունեմ։ Առաջին հերթագրված մեր գործընկերը պարոն Շիրակ Թորոսյան, համեցեք։ Շնորհակալություն։ Պարոն Գևոնդյան, մենք խոսում ենք տարածաշրջանային և եվրասիական ինտեգրման հարցերի մասին։ Եվ ես ունեմ հստակ տեսակետ, առանց կոմունիկացիաների և լոգիստիկ խնդիրների լուծման նման ինտեգրման մասին խոսել անհեթեթություն է։ Հիմա մենք ունենք կոմունիկացիաների խնդիր իսկապես։ Պարզ օրինակ, ես երեկ մտել եմ պատահական մի խանութ, փոքր խանութների ցանց է, չեմ անվանակոչի, որը մթերային և ամբողջապես աշխատում է ՀԱՏՄ երկրներից մեկի արտադրանքի իրացման հաշվին։ Ցուցափեղկերը գրեթե դատարկ են, ասում եմ ինչու է այսպես, ասում է լարսը փակ է, առաջին ձյունն է տեղացել և մեր ներկրող մեքենաները կանգնած են այնտեղ, պարոն Սուխյասյանը արդեն ակնարկարեց այս խնդրին։ Եվ մենք չունենք ցամաքային անմիջական սահման ՀԱՏՄ տարածաշրջանի հետ, այդ հաղորդակցությունը միջնորդավորված է Վրաստանի տարածքով և կախված ենք բացառապես լարսի անցակետից, որը եղանակային պայմանների վերումով ձմռան ամիսներին մշտապես խնդիրներ է հարուցում։ Ես կարծում եմ, որ մեր պետությունը, կառավարություն և արտաքին գործերի նախարարությունը պետք է իրենց բոլոր ջանքերը ներդնեն այլընտրանքային կոմունիկացիոն հնարավորություններ ստեղծելու համար, որի վերաբերյալ վերջին ժամանակներում բազմաթիվ խոսակցություններ կան, հանրային խոսույթում ձևավորված արդեն լուրջ հարթակ կա, դուք ակնարկեցիք, խոսեցիք այդ մասին, ես սա նաև մի դիտարկեք հարց, կարող եք արձագանքել, կարող եք ոչ, ուղղակի բոլոր ջանքերի ներդրումն անհրաժեշտ է ապա շրջափակման, նոր այլընտրանքային կոմունիկացիաների խնդրի լուծման, լոգիստիկ բոլոր խնդիրների լուծման, որպեսզի այդ ինտեգրումը իսկապես հնարավոր լինի մեր ռազմավարական դաշնակցի և ՀԱՏՄ մնացած երկրների հետ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալություն հետաքրքիր հարցի համար, պարոն Թորոսյան։ Իրավացիք, որ անմիջական կոմունիկացիան դա շատ-շատ կարևոր պայման է այս կամային ինտեգրացիոն կառույցում, որպեսզի անդամպետությունները անմիջական կապի մեջ լինեն։ Եվ գուցե սա էր խնդիրը, երբ որ Հայաստանի Հանրապետությունը չէր անդամակցել Եվրազեսին, այլ մենք այնտեղ դիտորդի կարգավիճակ էին։ Մի կառույց, որը գոյություն ունեցավ և որի հիմնական շեշտը դրվել էր դասական հարաբերությունների վրա, դիտարկելով ապրանքի տեղափոխումը Ա կետից Բ կետ։ Եվրասիական միությունը իր մեջ նաև պարունակում է համագործակցության ավելի լայն սպեկտր և ներառում է որոշակի տնտեսական համագործակցության որոշակի ոլորտներ, որոնք ուղղակիորեն կապված չեն, ես նկատի ունեմ բարձր տեխնոլոգիաներ և այլ, որոնք կապված չեն այսպես կոչված եղանակային հանգամանքներից, բայց այնուամենայնիվ այն, որ պետք է գործադրել բոլոր ջանքերը և ոչ միայն երևի թե գործադիրի, այլ նաև խորհրդարանականի կամ այլ ձևաչափով, որպեսզի մենք ունենանք դիվերսիֆիկացված կոմունիկացիաներ աշխարհի հետ և նախ և առաջ մեր առաջնային գործընկերների հետ, դա իրոք լուրջ հարց է։